Վալոդիա Անդրեասյանի կենսագրությունն ու աշխատանքային գործունեության ընթացքը կարող է շատերի համար դաստիարակիչ նշանակություն ունենալ, ուսուցողական ձեռնարկ լինել։ Պատկառելի տարեգիր, որի էջերը խորհրդանշում են հաստատակամ նվիրվածությունը արդար ստեղծարար աշխատանքին։ Ծանոթանալով նրա կենսագրին, միանգամից ուրվագծվում է այն, որ մարդ իր աշխատանքով պետք է արդարացնի այն շնորը, ինչը ստացել է բնությունից։ Հիմա էլ աշխատում եմ, ես արդեն շտով 80 տարեկան եմ, ինձ սեփական հողամաս ունեմ, Կավարտի մոտ Աշոտավան թաղամասում, չնայած իմ հիվանդության մանի ես հող շատ եմ սիրում, հողն էլ մշակել եմ ինքս, աշխատանքն է, որ ասում եք գեղեցկացնում է մարդու, աշխատանքը նախ մարդուն երևի առողջություն էլ ապարգևում, աշխատանքը երևի մարդու թույլ չտալի շուտ ծերանալու։ Քաջարան գյուղի պարզ աշխարհում պայծառմանկություն էր վայելում, որի գույները խամրեց համաշխարհային պատերազմը։ Հայրը զոհվեց ռազմաճակատում, մոր խնամքին թողնելով անչափահաս երեխաներին։ Ընտանիքին պահելու հոգսերի բեռը մեր հերոսին միանգամից ստիպեց զգալ աշխատանքի ծանրությունը, կոփվեց հանքում, ինչն էլ գրավեց նրան։ Ինժեներների հետ աշխատում էի, հանք էին գնում, նույնիսկ ասեմ, որ թունավորվել են հանքի, իմ ինժեները Վրաստանից եկած վրացի մի ինժեներ էր, մենք հանքում թունավորվել ենք, ու դրա համար սկսեց սիրել այդ հանքի հրարանգործի աշտանք, բայց դե որ չունտովեցի, նրանց հետո թողեցի դա և գնացի տնտեսագիտության ուղղությամբ։ 6 տարեկանում արդեն գրաճանաչ էի, ասում է մեր հերոսը, ում համար գործությունը միշտ էլ մեծ նշանակություն է ունեցել։ Երևանի պետական համալսանի տնտեսագիտության ֆակուլտետում ուսանելիս այն առաջատար ուսանողներից էր, ում հետ մեծ հույսեր էին կապում, և պատահական չէր, որ համալսարանը գերազանց ավարտելուց հետո նրան ամեն գնով փորձում էին պահել այնտեղ։ Վալոդյան չափից ավելին համեստ մարդ է, զուսպ մարդ է։ Միայն այն հանգամանքը, որ այն տարիներին ավարտելուց ուզել են պահեն համալսարանում, որ պետասախոս, ինքը չի մացել, միայն նրա համար, որ հետ է եկել հայերենի գյուղը, ու ցանկացել է, որ աշխատի այն պայմանը, որ իր եղբայրներն ու քույրերը գնան ստանան կրթություն, և ստացել են բոլորը կրթություն։ Քաջարան Շինտրեստի անունը շատերին է հայտնի, որի հնոցում կոփված բազմաթիվ մարդկանց աշխատանքային սխանքների գնով կառուցվեց բոլորից հարազատ Կապան քաղաքը, մարդիկ, որոնց Արարածը անհնար է մոռանալ։ Քաջարան Շինտրեստը եղավ նաև մեր հերոսի ճակատագիրը, հարազատ ձեռնարկություն, որը Վալոդի Անդրեասյանի այսօրվա հպարտությունն է։ Ես ընդունվել եմ Քաջարան Շինտրեստում որպես էկոնոմիստ, սկզբում պլանային բաժնում որպես էկոնոմիստ, մի ամիս հետո ինձ տեղափոխել են ավտոտրանսպորտ որպես էկոնոմիստ, որտեղ աշխատել եմ մինչև 1960 թվականը։ 60 թվին ինձ տեղափոխել են Քաջարան Շինտրեստի շինարական իրերի կոմբինատ որպես պլանային բաժնի վարիչ, աշխատել եմ մինչև 1964 թվականի, եթե չեմ սխալվում, հունիս ամիսը, ինձ տեղափոխել են Քաջարան Շինտրեստի համառաջին շինարական վարչություն որպես պլանային բաժնի վարիչ։ Մեկ տարի աշխատելուց հետո մեր շինվարչությունը աշտանկային ծավալի, շինարական մոնտաժային աշտանկների ծավալի մեծ լինելու կապակցությամբ բաժանել են և դարձել 2 շինվարչություն, համար առաջին և համար 6-րդ։ Ինձ տեղափոխել են համար 6-րդ շինվարչություն, էլի որպես պլանային բաժնի վարիչ, որտեղ աշխատել եմ մինչև 1968 թվականի հունիսի 7-ը։ Աշխատեց ազնիվ անբասիր, սրտացավ մոտեցմամբ իր գործին, և գիտելիքների այն հարուստ պաշարը, որը ոշտված էր մեր հերոսը, բազմաթիվ անգամ օգնեց պատվով պսակել սկսած գործը։ Հետադարձ հայացքով հիշելով աշխատանքային տարիները, նույն վստահությամբ ասում է,
Ինչքան էլ ծանր լինեն աշխատանքը, երբեք չզգաց հոգնելը, քան ձայն կերտվում էր սիրով։ Տրեստը 1968 թվականից հետո, հատկապես երկրաշարժից հետո, մինչև 1985 թիվը 36 անգամ արժանացել է Սովետական Միության Նիստերի Սովետի Արտմիութենական Կոմիտեի փոխանցիկ կարմիր դրոշի, երեսը, բոլոր երամսակները ասեմ, պարս չէ, որ այդպսի պայմանները աշխատելու ժամանակ աշխատանք շատ է եղել։ Այնուհետև այդ սոցմրցության պայմանագրերը, սոցմրցության հաստատները, դա պարտականությունն էր տրեստի Կարավայի էկոնոմիկայի գծը, հարցերի գծով տրեստի Կարավայի չի տեղականի նրա ֆունկցիաները։ Տրեստը 68 թվականից մինչև 85 թիվը, նրանից հետո մինչև 88 թիվը էլի կարելի ասել, շարժում սկսել, մինչև դա աշխատել բանը, ամեն տարի կատարել պլանային առաջադրանքները, միայն աշխատել մեծ օգուտներով, միայն ասեմ պարտենալով բան չէ, որ խափանում կառուցվել է տրեստի սեփական միջոցներով 10 բնակել չէ, սեփական, այսինքն օգուտների օգուտներով։ Անհուն բարության տնանձնավորություն, ով աշխատանքի մեջ էր պահպանում էր ընկերական ջերմ հարաբերությունները, ղեկավար էր, բայց դա երբեք չզգաց իր բանվորը, ամենքի հետ էլ հաշվի նստում էր։ Անուն առանուն հիշում բոլորին, քան զգիտակցում էր, որ բարիք ստեղծում է հենց նրան շնորհիվ։ Ես բնավորությամբ այնքան էլ կոշտու կոպտություն չունեմ, ինձ մոտ միշտ իշխել է ինգերասիրությունը, ինգերականությունը։ Շատ ժամանակ ինձ դիտողություն էին անում, ասում եմ, բանվորա, ինչի ես հետը, բանվորի հետ ման գալիս կամ, ես ասում եմ, մենք հավասար ենք, նա բանվորա, գիտես ամել ինչի, ինչի, ոտո ստեղծողոր նայ, քարը քարի վրա դնող նայ, հարգանքը նա նկատմամբ պետք է տացել։ Ինքը շատ լավ աշխատում է, հետո շատ գրակ է դեր, շատ լավ, ես հիշում եմ մեր բոլ, տարեստ է ժամանակ մի շատ ձեռնարկություններ ուներ, չէ իրեն թակայության, մի քանի սույեր կար, տարբեր տրանսպորտ կար, տարբեր տեսակի կազմակերպություններ կա, որով կենթարկում էին տարեստին, եթե որոյեցի մա հարց էր ձակում կախված հարկայինի հետ, կամ ֆինանսական կապանի հետ, կամ պատվիրատինի հետ, անպայման Անդրասյան Վալոդային ուղարկում էիք, որ այդ մանել ուզի։ Ես շատ եմ հիշում, որ տրեստի Սուրի Պետրին ասում էին Կեր Աբրամյան, բայց ես հարցը շատ դժվար է, չեք կարող գլուխանեք, մեզ նեղում են, ես Անդրասյան Վալոդային մատ գնաց տեսեք ինչը մատ լուծեք, Վալոդային գնեմ և լուծում են, որտեմ ինքը գիտեր, հասկան մեզ լավ էր տիրապետում, նա լավ էկանամիստ էր, իրա գործը լավ գիտեր։ Ոդյան ոչ սովորական քաղաքացի է, Ոդյան ոչ սովորական մարդ է և ոչ սովորական աշխատող է։ Ոդյան համարվում է մեր քաղաքում լավագույններից լավագույն տնտեսագետը։ Եվ պատահական չէ, որ ժամանակի մեր քաղաքի ղեկավարները գտնում են, որ Ոդյան համարվում է քայլող էնցիկլոպեդիա էկոնոմիկայի գծով։ Մարդկային լավագույն հատկանիշների կրող, ով լավ մասնագետ լինելու զատ նաև հիանալի անհատականություն է։ Եվ բոլորովին պատահական չէ, որ թեկուս տասնամյակներ անց նրա հետ աշխատած բոլոր մարդիկ ակնածանքով են հիշում ընկերոջը, տալիս Վալոդի Անդրեսյան մարդու ամբողջական բնութագիրը։ Հայ գերազանց, համար յուղացյան, կաջարանցի, համ բարձրագույն կուրսություն են, համ տրեսի բան ատնտեսական պենի տեղակալա եղել Վարդայանի։ Անդրեսյան Վալոդյան մի շատ ազնիվ, աշխատասեր, բարի, իսկական մարդը, իսկական տրեստում իմ ամենամոտիկ հարգալից ընկերն էր, շատ եմ սիրում եւ Անդրեսյան Վալոդյան եւ Քաջարանից Սետրակ Մարոթովիչին, Ղազարյան Սետրակին, երկուսն էլ հոյակապ մարդիկ էին, քաղաքի համար ինքը միշտ սենց սրտա ջան աշխատանք էր կատարում, ինքը ամենջապես շինարարությունում չէր աշխատում, որ ինչ-որ մի բան կառուցի, որ նկատի ու, որ ինքը բանա կառուցել էլի, բայց ինքը տրեստում գրասենյակային աշխատանք էր տանում, բոլոր շինարարներին, բոլոր արտադրությունում աշխատողներին շատ լավ օգնում է, շատ, եւ խելքով, եւ ամեն ինչով, շատ լավ տղա էր, շատ, շատ լավ տղա էր։ Նա շատ ինգերասեր մարդ էր, շատ բարի էր, ոնց ասեմ, շատ ճշտախոս, մարդկային
լավ հատկանիշներով օշտված ազնվություն է։ Միշտ օգնող ընկերոջ, հասնող այդպեսի մարդ։ Ես դից ճիշտ է, երկու տարով մեծ է, բայց ես սորություն էին, ինձ դից մեծ էր հետ էին ընկերությունալում։ Ես հիշում եմ Անդրասյան Վոլոդյան գյուղում, ակտիվ տղա էր, լավ, խելոք, սաղ հարգում էին գյուղում, գյուղացիների իր մասին լավ կարծիք ունեին։ Անշուշտ ձեռքբերում ու նվաճում է այն, որ աշխատանքը տարիների հեռվից է անգամ ստիպում քեզ հպարտանալ։ Մեր հերոսի հպարտությունը կրկնակի է, քանզի նա ստեղծել է նաև հիանալի ընտանիք, երեք զավակ մեծացրեց, ով ինչքան էլ աշխատանքով տարված լիներ, միշտ էլ ժամանակ է գտել երեխաներին տրամադրել, ուրախացել նրանց նվաճումներով։ Ամենամեծ ձեռքբերում ու ես պետք է ասեմ իմ ընտանիք առաջին հետ։ Ոտով դրանից լավ ընտանիք ունենալու, լավ բան ունենալից, լավ ընտանիքը ամեն ինչ է, և լավ աշխատելու համար, լավ գործնեություն ունելու համար։ Հիշում եմ պապային մանկությունից շատ փոքր էինք, ինքը շատ հաճախակի գործուղումների էր գնում։ Եթե գործուղումից նույն շատ ուշ էր գալիս, 12-ից 18 գիշերվա կես, նա անպայման մեզ վեր էր գացում, համբում ու ամենքից մի փոքր բաներ տալով, այն տարիներն էլ խառը տարիներ էր, ասենք ամեն ինչ չկա, ոչ թե խառն էր, ամեն ինչ չկա, որ ասենք կամիսյոն խանութներ, եզակ, ասենք թեկուզ հենց ծամոնը, որ ասենք չկա, մաստակը չկար, ինքը բերում էր այդ փոքր բաներ ու մեզ ապնացում ենք, ուրախանում ենք, որ պապան եկել է։ Մեր դասերին էր խիստ հետևում, որ բոլորս լավ սովորենք, երեքս էլ, գալիս էր աշխատանքից, թեկուզ հոգնածեց, ուտելուց հետո մի քիչ հանգստանում էր ինքը, հետո բոլոր երեք երեխաներ են, քույր և եղբայր, ինքը բոլորս դասերը ստուգում էր, ինչպես ենք սովորել, չենք սովորել, ինչքանով ենք պատրաստ, պատրաստ ենք, ծնողական խորհրդին նահագայ է եղել, և ամեն տարի մի քիչ անհամեստություն չնեմ արած, որ ինքը մեզ անպայման տանում էր ծով։ Այսօր մեր հերոսի կյանքը մի նոր լույսով են ջերմացնում թոռները, հպարտություն կա նրա աչքերում և խոսում է այն հասած բարձունքների մասին, որոնց տերը նրանք են։ Տնտեսագետի մասնագիտությունը ժառանգաբար դարձավ, թոռներից երկուսը պապի ուղին ընտրեցին։ Թերազան նախախնամության է շնորհակալ, որ այսպիսի մարդուց է դաստիարակություն ստացել։ Պապիկը ինձ համար ոչ միայն պապիկ է, նա ինձ համար մեծ ծնող է, որովհետև ինչպես ասել եմ, նա իմ կյանքի բոլոր փուլերում մասնակից է եղել, ապրել է իմ բոլոր ապրումներով, և ոչ միայն իմ, իր բոլոր վեց թոռների ապրումներով, շատ նվիրված պապիկ է և նվիրված հայր։ Ես հպարտանում եմ նրանով, որովհետև նա որպես հայր ծնող և պապիկ շատ նվիրված է, էլի ես նման նվիրվածություն, ասենք չգիտեմ, գուցե իմ պապիկն է դրա համար, բայց նկատում եմ հենց նրա մեջ։ Վալոդի Անդրեսյանը կյանքի 80 տարիների բարձունքում է, բայց երբեք չհեռացավ գրքից, մինչ օրս էլ կարդում է, ապրում աշխատանքից կուտակված գեղեցիկ հուշերով, կարոտում երանելի այդ տարիները։ Տրստը իմ կյանքում այն է ունեցել, որ ես շրջապատի այդ կոլեկտիվի արդյունք է, դրանից մարդ շրջապատի և կոլեկտիվի արդյունք է, եթե տրեստը չլներ, ես գուցե այդ սահմանի չհասնեի, եթե տրեստը չլներ, գուցե ինձ մոտ այդքան մեծ աշխատասիրություն չստեղծեր։ Միայն ժամանակն է ճշտում, հղկում, գնահատում մարդու անցած ուղի, տալիս նրա առավել ճշմարիտ պատկերն ու գնահատականը։ Վալոդի Անդրեսյանի Արարածը ամենքիս աչքի առջև է, ինչը լուսավոր լամպի է նման, որի լույսը երբեք չի խամրելու։